Նախորդ շաբաթվա ընթացքում հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնող շրջանառության հարկի մասին նոր օրենքի դեմ կառավարության շենքի դիմաց իրենց դժգոհությունը հայտնած տարբեր տոնավաճառների աշխատողներն այսօր առավոտյան բողոքի ակցիա են իրականացրել ազգային ժողովի դիմաց, պահանջով օրենքը հետ կանչել, քննարկել իրենց պահանջները եւ հետո միայն որոշում կայացնել։ Նկատենք, որ դժգոհների թիվն այս անգամ նվազել է, իսկ որպեսզի Բաղրամյան պողոտայում հասարակական կարգը չխախտվի եւ առևտրականները չխանգարեն խորհրդարանի աշխատանքներին, ոստիկանները խիստ հսկողություն էին սահմանել։ Իրավապահ համակարգի ներկայացուցիչները տեղակայվել էին հարակից տարածքներում, հետո կամաց հատուկ հրահանգով տեղ էին զբաղեցնում ազգային ժողովի շենքի դիմաց։ Բողոքի ակցիայի մասնակիցները շարունակում են պնդել, որ 2 օրից ուժի մեջ մտնող օրենքը չի բխում իրենց շահերից եւ որ այս կերպ նպատակ է հետապնդվում ճնշել փոքր ու միջին ձեռնարկատերերին։ Ինչ վերաբերում է կառավարության այն պնդումներին, թե շրջանառության հարկի մասին օրենքը ընդունվել է խոշոր գործարարներին ստվերից հանելու համար, ապա ըստ առևտրականների այս օրենքի տակ ես մտածում եմ թաքնված այն, որ մանր բիզնեսը մնա խոշորի ձեռքը, մի քանի անհատի ձեռքը։ Ուզում են 1000 հոգի անեն, 10 հոգի տեղը իշխի։ Ես միայն այդ մենաշնորհության ատանում։ Լավ գիտեն ովքեր են խոշոր հարկատուները, ովքեր են ներկրողները։ Մի կտոր հացի փող ենք աշխատում, եթե կարում ենք, դա չեն թողում փաստորեն։ Ազգային ժողովի Բաղրամյան մուտքի մոտ ակցիայի մասնակիցներին ոչ մեկը չընդունեց։ Նրանք ապա որոշեցին տեղափոխվել Դեմիրճյան փողոց, որտեղից հիմնականում ներս են մտնում ազգային ժողովի պատգամավորները։ Բողոքի ակցիայի մասնակիցների հետ հանդիպելու նպատակով խորհրդարանի շենքից դուրս եկան ՀԱԿ եւ ԲՀԿ խմբակցության պատգամավորները։ Մենք հիմա փորձելու ենք հրատապ այս խնդիրները բարձրացնել, քննարկենք եւ փորձենք բոլոր հրատապ տարբերակներով լուծումներ տալ։ Երկու քաղաքական ուժ կնախաձեռնեն այդ օրենքի նախագիծը, որ Միքայելը ասեց։ Մենք կդիմենք նաև երկու մնացած քաղաքական ուժերին, որ միանան արտահերթ այդ հարցը մտնի։ Նրանց այս առաջարկությունը առևտրականների համար ընդունելի տարբերակ էր։ Նշենք, որ ազգային ժողով շտապող հանրապետական խմբակցության որոշ պատգամավորներ խիստ անտարբերություն էին ցուցաբերում, թե ինչու են հավաքվել քաղաքացիներն այստեղ նրանց չէր հետաքրքրում։ Խորհրդարանական ոչ իշխանական խմբակցությունները պատրաստվում են իրականացնել ստորագրահավաք եւ օրենքում որոշ փոփոխություններ իրականացնելու նպատակով հրավիրել ազգային ժողովի արտահերթ նիստ։ Հավելենք, որ հոկտեմբերի 1-ից շրջանառության հարկը նախքին 3.5%-ից կդառնա 1%, սակայն ՓՄԶ ներկայացուցիչները պարտավորվում են իրենց ապրանքաշրջանառության վերաբերյալ փաստաթղթեր ներկայացնել համապատասխան մարմիններին, ինչն էլ հիմնականում օրենքի դեմ դժգոհության պատճառ է դարձել։